Բարի օր, հարգելի հետևորդներ ջան։ Ինչպե՞ս եք, հարգելիներս։ Մենք էլ այսօր ուզում ենք գնանք Ղափան։ Գնում ենք ամուսնուս քրոջ տուն։ Այնքան լավ եղանակ էր, առավոտյան արթնացանք։ Արևոտ, սիրուն, ասինք դե լավ ա, ճանապարհ ենք գնում։ Ճանապարհ գնալուց պետք է եղանակը լավ լինի։ Էն էլ, հարգելիներս, Երասխից անցանք։ Տեսնեք ինչ անձրև ա գալի, ինչ անձրև ա գալի։ Այնքան վատ եղանակ ա, ժողովուրդ ջան, նայեք, անձրև, մշուշոտ, ու մենք սենց ճանապարհ ենք գնում։ Աստված մեր հետ։ Հասանք Արենի, հա, Արենիում ենք, հա։ Մեր գեղեցիկ, գեղատեսիլ վայրերը։ Ինչքան սիրուն են, ինչքան լավ տեղեր ունենք։ Մեր Հայաստանում ինչքան լավ, սիրուն գյուղեր կա։ Հարգելի հետևորդներ, տեսեք ուր եմ գնում։ Գնում եմ Նազելիենց տուն։ Այսպես աստիճաններով հելնում եմ 4-րդ հարկ։ Հարգելի հետևորդներ ջան, տեսեք որտեղ եմ եկել։ Լիլիթը, Նազելին, հիմա ես Նազելիի խոհանոցում եմ, հարգելիներս։ Էկրանից են կողմ լրիվ ուրիշ ա, բայց որ դու ես գալի, սենց ոնց որ հարազատ, չգիտեմ, հարազատ մթնոլորտ ա իմ համար, հարազատ իրոք, նայեք, Նազելիս ու Լիլիթս։ Իմ Էլենիս ցանկությամբ, հարգելիներս, իմ աղջիկս էր ուզում, որ Նազելի քուրիկին տենար, իսկականից այնքան էր ուզում տենար։ Մամա, գնամ տենամ, գնամ տենամ։ Որոշել եմ, ասում եմ մի օր լավ, որ թերը ժամանակ չունեմ։ Հա, եկեք, Նազելի ջան, համեցեք։ Համեցեք։ Օրերս այտենց անցնում է, Մենք գիտենք, մենք գիտենք, Նազելի ջան։ Բա, հարգելիներս, այսօր գնում եմ Ղափան, ասացի, Ղափանից առաջ մի հատ Նազելին այցելել եմ, մի հատ սուրճը խմում եմ, Նազելին միշտ կոֆեն այ այստեղից է, այս խոհանոցում ա դնում, հարգելիներս, նայեք, ես միշտ իրա հոլովակները նայում եմ։ Բայց այսօր հիմա եկել եմ ստե, ես սիրուն կանգնել եմ այստեղ Նազելիի խոհանոցում, էսի Նազելիի գազն ա, որ միշտ այստեղ սուրճ ա եփում, չէ՞, էս էլ մեր սիրուն Լիլիթն ա։ Ասեմ, հարգելի հետևորդներ ջան, Լիլիթը շատ լուրջ, ծանր երեխա ա։ Այդ ձևի տպավորություն ես ստացա։ Ուղղակի էկրանում զոռով իրա մաման իրան ծիծաղացնում է։ Չէ, ինքը շատ Բայց ինքը շատ լուրջ է, շատ ծանր երեխա է։ Պուպուշ աղջիկ է, պուպուշ։ Ահա, Նազելին էլ հանեց իրա նոր բաժակները։ Նոր չէ, էսի, այս բաժակները հյուրեր որ գալիս են, դրանք եմ օգտագործում, սովորականները չեմ օգտագործում։ Այս սրճեփն է ջազբանը իմ հետևորդուին է։ Ահա, ապրեն։ Այն որ ասեցիր, ինձի Այս բաժակներն էլ տղաս ա նվիրել Ապրի, տղատ ոնց ա Նազելի։ Երբ ա գալի երեխեն։ Երեխեն մի քանի օրից կգա տուն։ Հա, դե հաջողություն լինի, բոլորն էլ գան հասնեն։ Ես էլ եմ դնում, խմում ես։ Չի խմում է։ Ծանոթ է։ Հա, հոտը լավն է, հարգելներս։ Շրեշտ է, դաշտից ա բերել Նազելին։ Երեկ դաշտ էի գնացել, սիրելի հետևորդներ։ Ջան, ահա։ Երեկ դաշտ էի գնացել, այսօր վլոգը կտենաք։ Շատ սունկ ա բերել, հարգելի հետևորդներ ջան, դե դուք գիտեք Նազելին։ Հա, որ գնաց, որ բան արեց, հա։ Օ, չի լինի, տես։ Պուշներով նստած են, հարգելիներս, նայեք։ Մեկը մեկից սիրում, նայեք, նայեք։ Լիլի ջան, դե ծիծաղի։ Զոռով ծիծաղացնում ենք Լիլիթին։ Բա Մերին ուր ա։ Մերին աշխատանքի արդեն։ Հա։ Սիրելի հետևորդ։ Բա, հարգելի հետևորդներ ջան։ Գալինային բուժենք, հիվանդ է, Լիլիթ պես հիվանդ է։ Լիլիթն է չի լավանում։ Մի օր այնամ ժամանակ ունենամ, խոսք չեմ տալի, անպայման կգամ Արմաշ։ Արի, Նազելի ջան։ Ժամանակ չեմ։ Դե պիտի ժամանակը ճարես։ Լսի, մեկ էլ շատ այն թունդ թիվաղ չգաս։ Միջև Ինչին կգամ կօգնեմ, թունդ կհավաքեմ։ Խնդիր չի, հա, այդ պահում խնդիր չի, հա, այդ մեկը մոռացել էի։ Կգամ կհավաքեմ։ Խնդիր չի, Նազելի ջան, Գործ անելու պես բան էլ է։ խնդիր չի, Նազելի ջան, երբ ուզում ես, դու զանգի, դու արի, Շատ հա։ թութ ունեք։ Մամա ինքս էլ ունեն, իրանք քաղում են հատ-հատ, կեսն էլ թափ են տալի, այդ մի ծառից եսի մի չքում են Հա, ծառում, հազար չէ, դրամ թափ չենք է տալու, Նազելի ջան, մենք Մեծ է իրանցը, Հա։ որը կարում են, քաղում ենք, քաղում են։ քաղած ենք տանում, հա։ Գալինա։ Հարգելի հետևորդներ ջան, մեր սուրճը խմեցինք, արդեն ուզում ենք գնանք։ Նազելին էլ են ինչ անում։ Նազելիս էլ ինչ անում, Նազելին այնքան սունկ ա բերել, Երաշիկներով։ որ պիտի իրա սունկերը մշակի։ Հեսա։ Նայեք, հարգելիներս, տեսեք, ինձ էլ ա սունկ, ինձ էլ ա բաժին տալի Նազելի։ Լավ, հերիք ա, Նազելի ջան, հերիք ա, ճիշտ ա, ես վախենում եմ շատ սունկից, Նազելին գիտի։ Չէ, վախենալու Հա։ բան չկա, Գալինա։ Լավ, ապրես, ապրես, Նազելի ջան, հերիք ա։ Կտանեք, Ապրես։ սարքեք, ուտեք, ամենահամով սունկը։ Ապրես, ահա։ Էսի սենց։ Վայ, Նազելի, Նազելի։ Ամեն մեկը Հարգելիներս, ինտերես Նազելին մի հատ լավ հետաքրքիր հումոր պատմեց։ Շատ խնդացինք այս փոքրիկ իշուկի մասին։ Ջերմուկն է, այն Ջերմուկ ես ջերմուկից գնացել, են Նորավանք, հա։ Հա, որտեղ գնացել են, Հա։ բերել են։ Սա իշուկ է։ Աստված օրհնի այս տունը։ Հա։ Անջատ է, հովանային անջատումներ։ Էլեն ջան, դե գնացինք։ Ժողովուրդ ջան, ունենց սովածացել էինք այս ճանապարհներին։ Շաուրմա ենք վերցրել։ Հələ փորձենք, տաք վիճակում ա։ Փորձենք ուտենք։ ելել ենք եւ ուղիղ գնում ենք Ղափան։ Հաջորդ հոլովակը կնկարեմ Ղափան քաղաքից։